Փաշինյան Ֆրանսիայի նախագահը այստեղ ջերմ ընդունելության արժանացավ, բազմաթիվ քաղաքացիներ լուսանկարվեցին, ստորագրություններ վերցրեցին, բայց նաև քննադատություններ եղան, հա, տեսեք, քննադատները ասում են, որ հայ-ֆրանսիական բարեկամությունը, հարաբերությունները նոր չէ, Մակրոնի ժամանակ չէ, որ բարձր մակարդակի վրա է, նախկին նախագահներն էլ են եկել Հայաստան եւ միշտ բարեկամական հարաբերություններ եղել է, եւ նրանց քննադատողներին այսպիսի մի հարց է հետաքրքրում, ասում են՝ Մակրոնը ինչ է արել, բացի Պրահայում Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու գործընթացին քավորություն անելուց, այսպիսի քննադատություններ կան։ Կարող եք առարկայական, բացի այդ ջերմ հայտարարություններից, բանից, ինչ որ բան նշել, որը արել է հայ ժողովրդի համար, օրինակ 44-օրյա պատերազմից հետո պատժամիջոցներ Ադրբեջանի նկատմամբ կիրառել է, թե ոչ, ինչ դրական քայլեր է արել, եւ Զելենսկու այստեղ ընդունելությունը նաև դիտարկում են որպես հակառուսական քայլ։ Սրա մասին ինչ կասեք, այն Զելենսկու, որը Ադրբեջանին շնորհավորում էր հայերի դեմ տարած հաղթանակ տանելու համար։ ՀԱՊԿ-ի երկրներ էլ շնորհավորել են, օրինակ Բելառուսը։ Օրինակ ես չեմ տեսել, որ օրինակ նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարը, որը ջերմ ընկերական հարաբերություններ ունի Բելառուսի նախագահի հետ, կես բերան արտահայտված լինի այդ առիթով։ Էլ չեմ խոսում այդքան, որ իմիջիայլոց նույն ուժերը, էլի քանի որ արդեն հրապարակային խոսվել է դրա մասին, չէ, նաև Ռուսաստանի բարձրաստիճան պաշտոնյաներ արտահայտվել են, այդ թվում այդ դիտանկյունից։ Ես չեմ տեսել արձագանք։ Ինչի՞ չեն արձագանքել։ Եվ ո՞րն է նրանց դիրքորոշումը։ Հիմա նույն Բարգավաճ Հայաստան, Ուժեղ Հայաստան եւ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները Պրագայի հոկտեմբերի 6-ի հայտարարությունից առաջ երկու անգամ ամենաբարձր մակարդակով հնչել է Ռուսաստանի Դաշնության կողմից հայտարարություն Ղարաբաղի Ադրբեջանի մաս լինելու վերաբերյալ։ Իրանք ոնց են մեկնաբանում դա։ Ես չեմ լսել այդ մեկնաբանությունը։ Հաջորդը, ես ուղիղ ասել եմ, Բելառուսի նախագահը ուղիղ Ադրբեջան կատարած այցի ընթացքում հայտարարել է, որ ինքը մասնակցել է 44-օրյա պատերազմի նախապատրաստություններին։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը մինչև հիմա այդ թեմայով դիրքորոշում չի արտահայտել։ Թող արտահայտի դիրքորոշումը։ Բելառուսի նախագահը հայտարարել է, որ հայերը ոչ մեկի, բացի բանից, ԵԱՏՄ-ից պետք չեն։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը թող արտահայտվի։ Թող արտահայտվի այդ առիթով։ Ինչ վերաբերվում է Ուկրաինայի նախագահի այցին, ես նախկինում էլ այդ թեմայով արել եմ հայտարարություններ, մենք Ուկրաինա հումանիտար օգնություն ենք ուղարկել, եւ ես ասել եմ, որ դեռ գիտեք երբ եմ ասել դա, կամ 22 կամ 23 թվին, չեմ հիշում, ասել եմ, որ Ուկրաինայի հարցով մենք դաշնակից չենք Ռուսաստանին։ Եվ դուք գիտեք, որ թե Ալմաթայի հռչակագիրը ինչ կարևոր եւ սկզբունքային նշանակություն ունի մեզ համար, եւ մենք հենվում ենք Ալմաթայի հռչակագրի վրա եւ այդ հենքի վրա ենք կառուցում խաղաղությունը Ադրբեջանի հետ։ Եվ սա մեր սկզբունքային դիրքորոշումն է։ Ինչ վերաբերում է, թե Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ինչ է արել, մայիսի 28-ին կտեսնեք ինչ է արել։ Ինչի պատմեմ, ցույց կտամ։ Մայիսի 28-ին հույս ունեմ Երևանում կլինեք, տեղ գնացած չեք լինի, տեսախցիկները փչացած չեն լինի, հոսանքը անջատված չի լինի, ուրիշ տեղ կարևոր գործեր չեք ունենա, բանում այդ ինչա, առինջում մեծ ու կարևոր միջոցառում չի լինի եւ այնց չի ստացվի, որ ամբողջ եթերաժամանակը կուղղվի բանի առինջում լայնած առինջի մի հատվածում, մի փոքր հատվածում միջոցառումներ լուսաբանելու վրա։ Կգաք, կտեսնեք, կամ էլ չգաք, գոնե հեռուստացույցը միացրեք, կտեսնեք Ֆրանսիայի նախագահը ինչ է արել։